Արի երեկո երկրի հարցն է երկրի մեդիայի եթերում, ինչպես գիտեք, ամիսներ առաջ ձևավորված լույս տաշինքը չպահպանվեց, պարակտվեց, դրա երկու կուսակցությունները, որ մաս էին կազմում, Հանրապետությունը եւ Լուսավոր Հայաստանը, առանձնաբար կգնան Լուսավոր Հայաստանը կուսակցական ցուցակով, Հանրապետությունը ազատ դեմոկրատների հետ մենք տաշինք կազմեց։ Եվ քանի որ առաջադրված 11 ուժերից 10-ը հավակնում են ընդդիմության առաջին տեղի համար, Լուսավոր Հայաստանն էլ այդ շարքում ուզում է պայքարել խորհրդարանում ընդդիմադիր հիմնական խմբակցությունը համալրելու համար, այստեղ փոքրինչ երկվություն կա, քանի որ մի կողմից այս քաղաքական ուժը համերաշխել է հեղափոխությանը եւ առանձնապես չի ընդդիմախոսել անցած ամիսներին հեղափոխական իշխանությանը, բայց մյուս կողմից էլ հավակնում է լինելու հիմնական ընդդիմադիր ուժը խորհրդարանում։ Երկրի հարցում այսօր հյուրընկալել եմ ժամանակ օրաթերթի գլխավոր խմբագիր եւ Լուսավոր Հայաստան կուսակցության համամասնական ցուցակի երրորդ համար Արման Բաբաջանյանին։ Բարի երեկո, պարոն Բաբաջանյան։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Դուք հերթական լրագրողն եք, ում ես հյուրընկալում եմ падգամավորության տեխնացուի կարգավիճակում։ Այս ընտրությունների առանձնահատկությունը կարծես դա է, լրագրողների չափից շատ ներկայացվածությունը կլինի խորհրդարանում, ինչը երևի թե հրաշալի է։ Սկսենք լույս տաշինքից եւ փորձենք հասկանալ կամ ուզում եմ ձեր կարծիքը ճշտել, դուք ընդունում եք, որ լույս տաշինքի պահպանման դեպքում շատ ավելի մեծ կլիներ հնարավորությունը ընդդիմադիր այդ բևերի, որպես դեմոկրատական հակակշիռի ներկայացվածությունը խորհրդարանում, քան առանձնաբար Լուսավոր Հայաստան եւ մենք տաշինք։ Ես նշեմ, որ լույս տաշինքի պահպանման կողմնակիցն եմ եղել եւ մեծ ջանքեր եմ գործադրել, որպեսզի այդ տաշինքը պահպանվի, բայց կողմերը, Էդմոն Մարուկյանը եւ Արամ Սարգսյանը չեն կարողացել համաձայնության գալ, բացառապես տեխնիկական մոտեցումներ են եղել, գաղափարական ընդհանրապես տարաձայնություն չի առաջացել, նրանք շարունակում են բարեկամներ մնալ, իսկ երկուսն էլ իմ շատ առանցքային ընկերներն են, այնպես որ այդտեղ չի կարող երկու կարծիք լինել, իսկ հաջողության մասով ես կարծում եմ, որ երկու կարծիքներն էլ, երկու մոտեցումներն էլ ունեն գոյության իրավունք, որ ռիսկերը պետք է հնարավորինս նվազեցնել, դաշինքային ձևաչափով ընտրություններին մասնակցելը կարող է ռիսկերը ավելացնում 2% ուրեմն ավել ձայն հավաքելու իմաստով, առաջարկ է եղել ցանկացած կուսակցության անվանմամբ եւ ձևաչափով մասնակցել, Արամ Սարգսյանը հակված էր ամեն գնով գնալ դաշինքով ավելի մեծ ներառական այսպես մասնակցությամբ, Էդմոն Մարուկյանը հակված էր ավելի զուսպ բայց կայուն ուրեմն ամեն գնով ուրեմն հաղթական թիմ ձևավորելու եւ խորհրդարանում ներկայացված լինելու տպավորություն այն էր, որ Էդմոն Մարուկյանը Լուսավոր Հայաստան անվանումն էր ուզում ամենքեր պահել եւ ըստ որոշ տվյալների Արամ Սարգսյանը ինքը հակնարկում է դրան, Հանրապետություն կուսակցությանը առաջարկվել է Լուսավոր Հայաստանի ցուցակով որպես կուսակցություն մասնակցել, ինչպես 12 թվականին եղավ նաեւ Հանրապետության ցուցակով գնալ, ահա, բայց գնալ կուսակցությունով եւ գնալ այն անձանց հետ, ովքեր կապ ունեն վերջին շրջանի գործընթացների հետ առավելապես եւ ունեն գաղափարական ընդհանրություն երկու ուժերի հետ եւ անցած ճանապարհ։ Այսինքն եղել է այդպիսի առաջարկ, ես մասնակցել եմ այդ առաջարկի հնչեցման ամբողջ այդ գործընթացին, չի ընդունվել առաջարկը եւ բարեկամաբար երկուսն էլ իմ ես ներկայացել եմ պասոն արդեն Արամ Սարգսյանի կողմից։ Խնդիրը այն է, որ ազատ դեմոկրատները ինչ էր ուզում տեսնել Էդմոն Մարուկյանը նույն ցուցակում։ Երբ ասում եք այն ուժերը, որոնք ճանապարհ են անցել միասին, ենթադրվում է, որ այստեղ է եղել տարակարծությունը։ Արամ Սարգսյանը հակված էր ավելի մեծ դաշինքի տրամաբանությամբ գործել, առավել ընդգրկուն մոտեցումների հարցեր։ Շատ գործիչներ վերջին շրջանում թայմաուտ էին վերցրել եւ նրանք ուրեմն քաղաքական ասպարեզ են իջնում ընտրությունից ընտրություն եւ պետք էր հասկանալ, գնահատել, ծանրութեթեվանել ընդհանրապես այդ մարդկանց մասնակցությունը
ինչ արժեք է ավելացնում, ինչ արդյունք է ի վերջո ակնկալվում այդ մարդկանց մասնակցությունից եւ այդ ուժերի մասնակցությունից. Օրինակ նույն երկրապահ կամավորականների միության որոշ առանձին անդամներ ներգրավված են այստեղ նախկին հանրապետական պատգամավորներ են որոնք այդտեղ խնդիր կար եւ շատ հստակ անհամաձայնություն կար այդ մարդկանց ներկայության վերաբերյալ իսկ Արամ Սարգսյանը պնդում էր եւ ես իրեն էլ եմ հասկանում որտեւ անցած ճանապարհ ունի այդ գործիչների հետ եւ իր համար կուսակցական պատկանելությունը գուցե այդ գործիչների պարագայում ոչ այնքան կարեւոր էր որքան Էդմոն Մարուկյանի համար շատ օբյեկտիվ իրողություններ էին դրված սեղանի վրա եւ տեղի ունեցավ այն ինչ տեղի ունեցավ։ Հիմա ձեր ընտրազանգվածը, որը երկու ամիս առաջ ընդամենը քվեարկում էր Երևանի ավական ընտրությունների լույս տաշինքի օգտին, ինչպես կողմնորոշվի, պարոն Բաբաջանյան, ստացվում է դուք իրար հետ եք մրցակցում առավելապես, որովհետեւ ձեր ընտրազանգվածը գաղափարապես կողմնորոշված է եւ ստացվում է ձեզ համար արհեստական խնդիր է առաջանում, մի կողմից ձեզնից յուրաքանչյուրը նվազեցնում է մյուսի անցնելու հավանականությունը եւ նաեւ իր անցնելու հավանականությունը։ Չէ, ես համաձայն չեմ, որ մենք ունենք կայուն այսպես ընտրազանգված, ես կարծում եմ, որ մենք շատ ավելի լայն հավակնություններ պիտի ունենանք ընդլայնելու այդ կայուն ընտրողների թիվը, հատկապես այս նոր իրողությունների շրջանակում եւ պայմաններում մենք ասելիքը մեր շատ ավելի ընդգրկուն է եւ հավակնություններն ու ամբիցիաներն են ստայդեմ ավելի մեծ։ Ես կարծում եմ, որ ամբողջությամբ համապետական ընտրությունը փոխում է նաեւ ընտրողների որակական այսպես շրջանակները։ Մենք շատ հստակ խոսելիք ունենք նախկինում հանրապետականներին տրված ուրեմն հանրապետական էլեկտորատի հետ։ Ես կարծում եմ, որ այն հիասթափությունը, որ ապրել են այն մարդիկ, ովքեր անցյալ տարի ընդամենը իրենց ձայնը տվել են հանրապետականին, նրանք կարող են քվեարկել ձեր օգտին։ Մենք ունենք, այո, կայուն այնտեղ ընդրազանգված, որոնց կարող ենք, այո, բեկել մեր կողմ եւ նրանք պիտի հակված լինեն քվեարկել։ Դուք հրաշալի գիտեք հանրապետականից հնչող հիմնական քննադատությունը ձեր հասցեին, ձեր եւ մենք Դաշինքի հասցեին, որ դուք լինելու եք գրպանային անդիմություն, եթե դուք անցաք խորհրդարան։ Իրենք հավակնում են լինելու շատ ավելի արմատական անդիմություն, հասկանալի պատճառով իրենք այս հեղափոխության հակառակորդն են։ Եվ ուրեմն, եթե ուզում է ընտրողը տեսնել երկրորդ ուժ, իրական անդիմություն եւ քաղաքական մրցապայքար, ինչու պետք է լուսավոր Հայաստանին ձայնտա։ Շատ լավ։ Նախ ընդհանրապես ձեր ներածական խոսքում էլ դուք խոսեցիք անդիմության դերի մասին, այն հավակնությունների մասին, որ 10 ուժեր ունեն զբաղեցնելու անդիմադիր դաշտը։ Տեսակետ կա, որ հեղափոխությունը չի ունենում ընդդիմություն առասարակ։ Եվ ես կարծում եմ, որ մենք մոտավորապես ունենք այդպիսի իրավիճակ, որովհետև ըստ էության այդ 11 ուժերից միայն մեկն է, որ չի աջակցել հեղափոխական գործընթացները եւ ամեն ինչ արել է, որպեսզի այդ գործընթացները դառնան շրջելի և չհաջողեն հանրապետական կուսակցությունը։ Եվ ես առանձին չեմ էլ ուզում անդրադառնալ հանրապետականին։ Ես այդ իմաստով երկու հիմնական դերակատարներին, հանրապետականին եւ Բարգավաճ Հայաստանին դնում եմ նույն ապսեի մեջ եւ դիտարկում եմ որպես հին Հայաստանի քաղաքական ճգնաժամի առաջացման պատճառ, որովհետեւ նրանք երկուսն էլ այսպես զույգ քույրերի պես ստեղծել են այն իրականությունը, որը առաջացրեց հեղափոխության պատճառները, եւ հավատացած եմ, որ մեր ժողովուրդը այս ընտրությամբ նաեւ կպատասխանի այս երկու ուժերին, որովհետեւ ի վերջո հասկանում ենք, որ Բարգավաճը սպասարկել է հանրապետական կուսակցությանը տարիների վեր, իր վրա վերցնելով հասարակությունից եկող ամենասուր քննադատությունները, բուֆերի դեր կատարելով
իշխանության համար։ Բայց ճիշտ պայն կողնորոշվել եւ միացել է հեղափոխությանը, օրեր առաջ էլ հիշում է Գագիկ Ծառուկյանն ասած, մենք Նիկոլ Փաշինյանի հետ միասին ենք իրականացրել հեղափոխությունը, այսինքն տպավորությունն այն է, որ իրենք հավասարարժեք քաղաքական ուժեր են ու երկուսով միասին հեղափոխություն։ Ծառուկյանի ասելով չի այդ ճշմարտությունները, այսպես իրողություն դառնում, հասկանալի է, որ այս պահին պետք է տրենդի մեջ մնալ եւ հեղափոխական ուժ ձևանալ, բայց հասկանալի է նաև, որ ինքը իր բնույթով, իր տեսակով կապիտալի շուրջ ձևավորված և կապիտալի շահերը սպասարկող քաղաքական միավոր է Բարգավաճ Հայաստանը և այն բոլոր վերջին տարիների նրանց ձայները առավելապես միտված են եղել չքավոր զանգվածի վրա, առավել մարզային շրջանների ունեզուրկ հատվածի վրա, դա անդրակաշարք չէ, դա բարեգործություն է, որովհետև նաև այդ ուժին, նաև հանրապետականին երբեք պետք չի եղել, որ այդ մարդիկ իրենց այդ կարգավիճակը փոխեն ավելի բարեկեցիկ վիճակի, այ մենք որպես լուսավոր Հայաստան գալիս ենք ասելու, որ մենք արժանապատվություն ենք ձեզ խոստանում եւ թույլ չենք տալու, որ նախկին, այսպես ասած, օլիգարխիան եւ այն ռեժիմը, որը պայմաններ էր ստեղծում օլիգարխիայի համար, քրեական տարերի համար, քրեա օլիգարխիկ այդ համակարգի ամրացման համար, ամեն գնով հակված էր, որպեսի աղքատության մեջ պահեր հանրությանը, որպեսի նրանք անընդհատ ակնկալիք ունենան եւ ընտրություններին գան եւ համապատասխան քվեն իրենք կարողանան պահպանել։ Դուք միասնաբար եք դիտարկում հանրապետականի եւ Բարգավաճ Հայաստանի այդ դերը, բայց տեսեք հիմա իրենց միջև սկզբունքային տարբերություն կա։ Հանրապետականը չի էլ փորձում ցույց տալ, որ համակրում է այս հեղափոխությանը եւ առաջարկում է ընտրողին իրեն ընտրել, որ լինի հակակշիռ։ Բարգավաճ Հայաստանի կեցվածքը դեռ անհասկանալի է։ Մենք կտեսնենք ընտրարշավին իրենց ինչպես կպահեն, բայց այս 6 ամսվա ընթացքում առանձնապես չեն անդիմախոսել, չեն քննադատել։ Մյուս կողմից փորձում են բացառությամբ հոկտեմբերի 2-ի հայտարարությունը, որտեղ իրենք գնացին իրենց այն նույն ուղեծրի մեջ, որտեղ հանրապետականն էր, որտեղ հեղափոխական դաշնակցությունն էր եւ նրանք քվեարկեցին սինխրոն ուրեմն այդ ուժերի։ Բայց դուք տեսակ ազգային համաձայնության կառավարության այդ երկու նախկին ուժերի, Դաշնակցության եւ Բարգավաճ Հայաստանի տարբերությունը։ Դաշնակցությունը հիմա արդեն քննադատում է այդ կառավարությունը, նախկինում պարզապես մասեր չէր կարող։ Բարգավաճ Հայաստանը ոչ, Բարգավաճ Հայաստանի քննադատությունը այնպեսին չէ, ինչպեսին օրինակ Դաշնակցության քննադատումը։ Իհարկե, միարժեք, որտեղ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը ունի կորցնելու բաներ եւ ես հասկանում եմ, որ գրպանային ընդդիմություն կարող է լինել հենց Բարգավաճ Հայաստանը, որովհետեւ շատ կասկածելի այսպես հանգամանքներում կարող է որոշ հարցեր առաջանան իրավապահների մոտ, ինչպես եղավ Երևանի ավականում, առանձին հարուստ գործիչների վերաբերյալ, որոնք նաև մաս են կազմում այսօր այդ ցուցակին Բարգավաճ Հայաստանին, եւ այդ իմաստով գուցե եւ իշխանությունը ձեռնտու լինի ունենալ այդպիսի գրպանային ընդդիմություն, որին անընդհատ կարելի է ուրեմն հիշեցնել իրենց քրեական անցյալը։ Ինչ վերաբերում է հանրապետականին, ես շատ չեմ ուզում ծանրանալ իրենց հայտարարություններին, բայց մի բան ակնհայտ է, որ ընդդիմություն չեն դառնում խոսելով եւ ընդդիմանալով սոսկ եւ հայտարարություններով։ Մենք որպես ընդդիմություն հավակնում ենք զբաղեցնել այն 30% սամանադրությամբ վերապահված, օրենքով վերապահված հատվածը, որպեսի թույլ չտանք հակահեղափոխական ուժերին այնտեղ տեղ գտնել ընդդիմության անվան տակ եւ հանդես գալ այնտեղ ոչ թե ընդդիմադիրի դիրքերից, այլ ռևանշիզմի դիրքերից։ Սա էապես փոխում է այդ ռևանշի հնարավորությունը հետագայում կլինի, թե ոչ, պարոն Բաբաջանյան։ Ես կարծում եմ, որ մենք այնքան փխրուն քաղաքական համակարգ ունենք, եւ մենք տեսանք, թե ապրիլ-մայիս ամիսներին ինչպիսի ճգնաժամեր մենք կարողացանք փառք Աստծո
անկորոստ հաղթահարել, բացառապես օրենքի սահմանադրության անկատարության պատճառով։ Եվ որքան ջանք եւ ժամանակ կուզի, որպեսզի տեսքի բերվի եւ կայունացվի այս իրավիճակը։ Մինչ այդ ես կարծում եմ, որ ամենափոքր ներկայությամբ նույնիսկ հանրապետականները ջանք չեն խնայելու անելու ամեն ինչ, որպեսզի ուրեմն ընթացքը կարողանան կասեցնել եւ թույլ չտալ, որպեսզի հեղափոխության արդյունքը հեղափոխությունը արդյունավորվի, հեղափոխությունը հաջողի։ Մեկ շաբաթից մի քիչ ավելի ժամանակ է մնացել քարոզարշավի մեկնարկին։ Ուզում եմ ընդհանուր առմամբ ուրվագծեք, թե լուսավոր Հայաստանի քարոզարշավը ինչպես է ընթանալու, եւ այստեղ ենթադրում եմ, դուք պետք է ընտրողի հետ հաղորդակցության մեկ խնդիր ունենաք, պարոն Բաբաջանյան։ Խոսքայի մասին է, որ ձեր վիճակն էլ է երկակի, դուք նախկին երկտաշինքի անդամ եք, այն կուսակցությունն է, որը չմիացավ հեղափոխությանը, այդ պահին արժանանալով ամենավերջին քննադատություններին, հիշում եք հրաշալի, եւ ընտրողն էլ է դա հիշում։ Մյուս կողմից այս 6 ամսում չքննադատելով կառավարությունը, այնպես ինչպես արել է առաջադրված ուժերից առնվազն հանրապետական սասնածրեր եւ հոյդան, այս 3 ուժերն են միայն, որ քննադատում են կառավարությունը, բայց մյուս կողմից էլ հեղափոխությունը եւս նաեւ ձեր մի մաս եք ներկայացնում, այսինքն դուք եւս հեղափոխության արժեքներին հավատարիմ ուժ եք ներկայանում, դեմոկրատական ուժ է լուսավոր Հայաստանը, արևմտամետ ուժ է, եվրոպամետ է, ընտրողի գիտակցության հետ դուք ինչպես եք վարվելու, այսինքն ինքը ի վերջո չի կարողանալու կողմնորոշվել դուք ում հետ եք եւ ինչտեղ եք զբաղեցնելու խորհուրդը։ Մենք մեզ հետ ենք եւ պետք չի մեզ դիտարկել ինչ որ մեկի հետ։ Ես կարծում եմ մենք շատ կարեւոր ներկայություն ենք քաղաքական դաշտում, մեր անցած ուղով, ի վերջո լուսավոր Հայաստանը ելք դաշինքի հիմնադիր անդամ է։ Ի տարբերություն մասնակից բոլոր մնացած ուժերի, միայն լուսավորն է պահպանել այն անվանումը, այն ուժերից, երկու մնացած ուժերից, որոնք որ եղել են հիմնադիր անդամներ։ Այո, եղել են տարաձայնություններ, բայց ես կոնկրետ իմ մասով առնվազն կարող եմ ասել, որ իմ լրատվական միջոցներով եւ իմ թիմով ամեն կերպ սատարել եմ հեղափոխության գործընթացները, որովհետեւ հավատացել եմ փոփոխություններին եւ այժմ էլ հավատում եմ այդ փոփոխություններին, եւ կարծում եմ, որ մենք հենց մեր գույնով եւ մեր ներկայությամբ պիտի անկասելի դարձնենք այս ընթացքը։ Հիմա դուք արդեն ընդդիմախոսել եք։ Ես կարծում եմ, որ մենք իհարկե պիտի ընդդիմախոսենք, որտեւ լեցուն մարտահրավերներ կան, որոնք շատ շատ են կասկածում, որ իշխող դաշինքի կողմից ներկայացված ցուցակում տեղ գտած անձինք կարող են այդպիսի պատասխանատվության ես հասկանում եմ, որ համեմատությունը ձեզ համար ցանկալի չէ, պարոն Բաբաջանյան, բայց ձեր ձեռագիրը լինելու է մոտավորապես հանրապետականի քարոշչական ձեռագիրը, այսինքն տվեք մեզ ձայն, որովհետև պետք է իշխանությանը հակակշռող, թեզը նույնն է, իհարկե ի տարբերություն հանրապետականի մենք ռևանշիս չենք, մենք գնում ենք իրական ընդդիմություն լինել, մենք գնում ենք լինել հաջորդ իշխանություն, իսկ պատկերացրեք ինչպես կարող է հանրապետականը լինել հաջորդ իշխանություն։ 98-ինով կպատկերացներ, որ Տեր Պետրոսյանը կարող է 2008-ին այդպես շռնդալից վերադառնալ։ Դե այս հանգրվանին ես կարծում եմ, որ մարդիկ պիտի իրենց այնպես դիրքավորեն, որ այդ հնարավորությունը չդիտակվի, որը դառնալու է երկրորդը եւ ընդդիմություն պիտի լինի հաջորդ իշխանությունը, եւ հենց այդպես պիտի քվեարկել, եւ այդպես քվեարկելու դեպքում, այդ գիտակցությամբ քվեարկելու դեպքում հանրապետականը չի կարող ստանալ եւ ոչ մի, այսինքն Էդմոն Մարոյան ավելի կոշտ կնդիմախոսի եւ դուք եւ մյուսները ձեր ցանկից, քան հանրապետականները։ Ինչ ասել եք, կոշտ շատ կարեւոր է, թե դու ինչ դիրքերից ես այդ մորանալով նախկին դաշինքային հարաբերությունները երբեմն գործենք էլ։ Այսօր էլ մենք մորանում ենք շատ ու շատ օրենքներ չենք քվեարկում ելք դաշինքի մյուս անդամների, քաղաքացիական պայմանագրի պատգամավորների հետ։ Հենց այսօր վեհապարի անվտանգության հետ կապված օրինակ, այդ օրինագծին Էդմոն Մարոյանն ու Գևոր Գորգիսյանը այլ կերպ են քվեարկել, այսինքն որևէ կասկած չկա, որ մենք դիրքավորվելու ենք որպես ընդդիմություն, որպես հակակշիռ, որպես զսպող քաղաքական ուժ, եւ դա մեզ առավելապես նաեւ տալիս է մեր քաղաքական ուղղվածությունը, լիբերալ ուղղվածությունը, մեր արևմտամետ
դիրքորոշումը, որը այս ընտրություններում փառք Աստծո առասարակ չենք էլ ուզում, որ քննարկման հարց դառնա, որովհետև փառք Աստծո այս ընտրությունները էապես տարբերվում են նախկին ընտրություններից իրենց արտաքին քաղաքական, այսպես ազդեցություն, ազդեցության իմաստով, հետքի իմաստով, դրանք առավելապես զերծ են։ Մեկ բանով նման են 91 թվի նախագահական ընտրություններին, խոսքը ձևի մասին է եւ ոչ թե արտաքին քաղաքականության հետ կապված թեզերի։ 91-ին Տեր-Պետրոսյանը քարոզարշավ չարեց, հավաքեց 83%, նա չուներ քարոզարշավ անելու կարիքը եւ մնացած բոլոր ուժերը վիճարկում են երկրորդ տեղը լինելու հանգամանքը։ Այսօր կարծես նույն բանն է, այսինքն անգամ ամենամեծաթիվ կուսակցությունները Իմքայելի Դաշինքից հետո համակերպվել են, որ իրենք միևնույն է իշխանության չեն գալու։ Սա մեկ, համաձայն եք, որ սա անբնական վիճակ է քաղաքագիտական իմաստով։ 11-ից 10-ը պայքարում է ընդդիմություն լինելու համար եւ որևէ մեկը չի ներկայացնում բնական վիճակ է հեղափոխական եւ հետհեղափոխական իրավիճակի։ Հիմա օրինակ Էդմոն Մարոյանը ձեր վարչապետի տեխնացում չէ, այսինքն դուք նրան այդպես չեք ներկայացնելու ձեր քարոզարշավի, որ նա մեր վարչապետի տեխնացում է։ Նա մեր կուսակցության առաջնորդն է եւ եթե այդպիսի խնդիր դրվի, այո, նա կդառնա մեր վարչապետի տեխնացում։ Դուք կուսակցության անդամ եք, պարոն Բաբաջան։ Կուսակցության անդամ չեք։ Եվ չեմ պատրաստվում։ Դուք գիտեք, որ Իմքայելի Դաշինքի տեխնացու որոշ լրագրողներ այսօրերին դարձան կուսակցական, նախորդին Թակուի Թովմասյաններ այստեղ ժողովուրդ տերտից նայել է համալրել քաղաքացիական պայմանագրի ցուցակը, որ Նիկոլ Փաշինյանը որպես նախկին լրագրող պիտի առնվազն լրագրողներին այդպիսի պայման չթելադրեր, նրանց առավել ազատ թողնելու անկաշկանդ գործելու տեսակ։ Դուք լավ գիտեք նաև Իմքայելի Դաշինքի հավանական կարգախոսը, որը նետվեց դաշտ դերևս քննարկվում է Նիկոլ վարչապետ։ Համաձայն եք, որ ապա գաղափարական, ապա ծրագրային եւ ապա քաղաքական մթնոլորտ կստեղծվի, եթե իշխող ուժը որոշի գնալ այս լոզունգով։ Ես ընդհանրապես կարծում եմ, որ այսքան բաղձալի եւ այսքան սպասված քաղաքական այս կարեւորագույն իրադարձությունը, համապետական ընտրությունը, որը տեղի ունենալու ազատ, արդար, թափանցիկ, առանց ընտրակաշարքի, բավական բովանդակային առումով խնդիրներ է առաջացնում։ Նախ, որովհետև շատ հապճեպ տեղի ունեցան վերջին իրադարձությունները հոկտեմբերի 2-ից հետո սկսված, երբ ազդարարվեց, որ դեկտեմբերին կլինեն ընտրություններ եւ քաղաքական ուժերը, քաղաքական հոսանքները, գործիչները չհասցրեցին նույնիսկ դիրքավորվել, եւ այդ իմաստով կարծում եմ, որ ամբողջ գործընթացն է բովանդակազուրկ եւ մենք այստեղ շատ կարեւոր անելիք եւ ասելիք ունենք, որովհետեւ արդեն տեսնում ենք, որ հանրապետականը եւ Իմքայելը լինելու են իրար, այսպես քննադատող ռեժիմում, իսկ հանրապետականը դա անելու է միայն մեկ նպատակով, որպեսզի դիրքավորվի որպես երկրորդ ուժ, իսկ մենք վստահ ենք, որ այն քննադատությունը, որ հնչեցնում է հանրապետականը, մեծապես այդ արատների եւ այդ բացթողումների եւ ընդհանրապես գուցե անփորձության հետևանքով որոշ սխալների պատճառը իրենց թողած ժառանգությունն է եւ իրենց բաժին պատասխանատվության տակ է։ Նիկոլ Փաշինյանը եւ նրա կառավարությունը շատ քիչ աղերս ունի եւ վերջին 6 ամիսների պատճառով չեն կարող նրանցից այսպես ֆենոմենալ աշխատանք եւ փորձառու քաղաքական թիմին հարիր աշխատանք պահանջել։ Խոսքը նույն Ռուսաստանի հետ հարաբերություններին է առնչվում, ՀԱՊԿ-ի շրջանակներում ստեղծված ճգնաժամին, ներքաղաքական տնտեսության վերաբերող շատ հարցեր, որոնք իրենց տեղեկացվածության պատճառով, իրենց պրոֆեսիոնալիզմի, այո, որը չեմ կարող վիճարկել, պատճառով նրանք կարողանում են խնդիրներ վերհանել, որոնք գուցե գոյության իրավունք ունեն, բայց ռուսները մի շատ լավ խոսք ունեն, ասուդիկտո, այդ հարցերը մենք պետք է բարձրացնենք եւ պետք է ամեն գնով հետամուտ լինենք լուծելու այդ խնդիրները, որովհետեւ այն հրետորաբանությունը, որով հանդես է գալիս նախկին իշխող ուժը, կոնստրուկտիվ չէ, աշխատանքային չէ,
այլ երկիրը կոլապսի հասցնելու, երկիրը աղետի աղետալի այսպես պատկեր ձևավորելու եւ այդպիսի պատրանք ստեղծելու նպատակի հետապնդում։ Սասնած ռեժ կուսակցությունը շատ հեղեղուկ դաշտ է ստեղծել, որովհետեւ անհասկանալի է նրանց քննադատության թիրախը մի կողմից, եւ գիտեք, այստեղ շատ զարմանալիորեն համընկնում են օրինակ հանրապետական կուսակցության եւ սասնած ռերի բովանդակային ուղերձները։ Երկուսն էլ ասում են, որ շատ ավելին պետք է արվեր այս ընթացքում, այլ հարց է թե ով է ասում իհարկե։ Նրանց ընդհանրապես ինչ տեղ կտակ այս ընտրարշավում, նրանց մեթոդների մասին ինչ կասեք, եւ առհասարակ արժե նրանց տեսնել խորհրդարանում թե ոչ։ Գիտեք, ես առհասարակ նրանց կուզեի շարունակել տեսնել բանտում, որովհետեւ խորապես համոզված եմ, որ այն գործընթացները, որոնք տեղի են ունեցել 2016 թվականին, առնվազն այդ խմբի որոշ անդամների կողմից հայտարարությունների տեսքով, նաև հանրությունից ներողություն չխնդրելու այդ իրենց կեցվածքը, մոտեցումը ինձ համար չափազանց անընդունելի է, եւ նրանց թույլ տալ ընդհանրապես այս գործընթացին մասնակցել է ինքնին, կարծում եմ, այս գործընթացի կարևոր բացասական կողմերից մեկն է։ Դա Փաշինյանի վրիպումն է։ Ես կարծում եմ, որ դա Փաշինյանի վրիպումն է, եւ այն պատգամավորների, առանձին քաղաքական ուժերի, որոնք հանդես էին գալիս դատարանում, որպես հիմնականում Բարգավաճ Հայաստան կուսակցության, այդտեղ էլ շատ ուշագրավ հանգամանք է, մենք չգիտենք որքանով է դա համաձայնեցված եղել, որքանով է իշխանության հետ, Նիկոլ Փաշինյանի հետ, մենք բայց չի էլ բացառվում, որ հենց նրանք էլ ստանձնել են այդ դերը նույն իշխանության, ուրեմն, թողտվությամբ։ Առհասարակ ես կարծում եմ, որ մեծ խնդիր կա երկու իմաստներով, նրանց փողոցում թողնելն էլ է վտանգավոր, որովհետև նրանք ըստ էության չեն բացառում վերստին զինված պայքար մղելու իրենց մոտեցումը, նախկին մոտեցումը, և միևնույն ժամանակ ես կարծում եմ, որ իրենք ինչ որ իմաստով փակում են նորմալ, առողջ արևմտյան արժեքներ կրող քաղաքական ուժերի ավելի լայն դրսևորվելու հնարավորությունը, որովհետև իրենց հակառուսականությունը, այսպես, չափազանց ձեռնտու է իշխանությանը, երբ իրենք կարող են մշտապես ռուսներին ցույց տալ, թե իրենց այլ ընտրանքը ով կարող է լինել, մինչդեռ նրանց պատասխանը տրվել է 2016 թվականին, երբ Նիկոլ Փաշինյանը նույն խորենացի փողոցում խնդրում էր պայքարը, զինված այդ ապստամբությունը, տեղափոխել քաղաքական հուն, որից հետո հրացրի Փաշինյանին։ Եվ մենք դες հիշում ենք, թե ինչ խոսքերով եւ ինչ ծափահարություններով ու սուլոցներով քաղաքացիական պայմանագրի անդամները Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ հրացվեցին այդ փողոցից։ Նիկոլ Փաշինյանն ըստ էության իր քայլով 2018 թվականի ապրիլ-մայիսյան գործողություններով ուղղակի ոչնչացրեց Սասնածրերի ամբողջ գաղափարախոսական բազան, ցույց տվեց, որ այո, ամենաբռնապետական, ամենաբռնատիրական ռեժիմի դեմ նույնիսկ կա անարյուն պայքար մղելու հնարավորություն, եւ ինքը խիզախորեն դա իրագործեց։ Եվ այն տեսակետը, թե հեղափոխության առաջին արարը եղել է 2016 թվականի հուլիսյան գործողությունները, ուղղակի նաեւ կարծում եմ նվաստացնում է ապրիլ-մայիսյան իրադարձությունների նշանակությունն ու կարևորությունը, եւ մենք ուղղակի չպիտի թույլ տանք, որպեսզի այդպիսի համատություններ արվեն, որ սկիզբը դրվել է 2016-ին եւ այլն, եւ այլն։ Չափազանց վտանգավոր է։ Ես կարծում եմ, քանի որ նրանք արդեն դրսում են
պետք է նրանց հնարավորինս այսպես ամեն ջանք գործադրել եւ որպեսզի նրանք իրենց հայտարարություններում եւ իրենց գործողություններում մնան քաղաքական, առավելապես քաղաքական գետնի վրա։ Մեր ժամանակը սպառվել է, պարոն Բաբաջանյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու եւ պարզաբանումների համար։ Ես հաջողություն եմ աղթում եւ ձեզ անձամբ եւ Լուսավոր Հայաստան կուսակցության առաջիկա ընտրություններում, ընտրարշավը դեռ արջևում է, այնպես որ հանդիպելու շատ առիթներ կլինեն։ Միգուցե նաեւ падգամավորի կարգավիճակում հաջորդ անգամ ձեզ շնորհակալ եմ, հաջողություն ձեզ։ Սիրով։ Հիշեցնեմ, երկրի հարցում հյուրընկալել է ժամանակ օրաթերթի գլխավոր խմբագիր եւ Լուսավոր Հայաստան կուսակցությունից падգամավորության տեխնացու Արման Բաբաջանյանին։ Հաջողություն։